Ողջույն։ Վերջերս հաճախ ենք լսում Փաշինյանից, թե առաջիկա ընտրություններում կվերընտրվի, որովհետև ժողովրդի հետ օրգանիկ կապ ունի։ Այսօր ուզում եմ խոսել Փաշինյանի ու ժողովրդի կապի մասին, որը ոչ միայն իմ աչքի առաջ է։ Գյումրու հարևանությամբ գտնվող գյուղի բնակիչներից մեկը, որ Նիկոլի աջակից է, մի երկու ամիս առաջ բողոքում էր, որ երբ Նիկոլը գնացել է Գյումրի, ինքը վախեցել է գնալ հանդիպել։ Ավելի շատ ոչ թե դրա ախրանայից է վախեցել, այլ համագյուղացիների զայրույթից։ Ասում է, ով նրան հանդիպում է, թարս աչքով են նայում գյուղում ու ավելացնում է, որ ամեն տեղ այդպես։ Ասում է, նախկինում գյուղում ահագին նիկոլական կար, բայց հիմա մի տեսակ կռվի թեմա է նիկոլական լինելը։ Դե ասում է, գյուղացիներին մեղադրելու չէ, գյուղում փոփոխություն չկա, իրենց մարդկանց վիճակում առօրյայում, բայց ինքը ոնց եղել է աջակից, այնպես էլ մնալու է։ Ուղղակի հիմա, երբ իր ներկայությամբ հայհոյում են, արձագանքել չի կարողանում, ասում է, խոսալու տեղ չի թողել։ Ինքն էլ էր շատ բաներ քննադատում ու անգամ դժվար էր հասկանալը, թե ինչու է մնացել նիկոլական, մանավանդ որ բացահայտ նիկոլական լինելը ամոթի նշան է, այդ թվում իրենց գյուղում։ Մի հարգարժան մասնագետ ասում էր, հրաժարվել է, որ իր անունը ներառեն մասնագիտական տոնի առթիվ պարգևատրվողների ցանկում, որպեսզի Նիկոլի կամ դրանցից մեկի ձեռքից չստանա մեդալ։ Ասում է, դա պատիվ չի բերում։ Հիշեցի Նիկոլի կնոջը, որը մասնակցել էր հայտնի մտավորականի մեծարման երեկոյին, բայց չէր մոտեցել շնորհավորելու, ու դա բացատրում էր այսպես, որ չթիրախավորի նրան։ Այսինքն, իրենք հասկանում են, որ այնքան են թույլ, այնքան են ոչ ժողովրդական, այնքան են մերժված, որ իրենց այդ հանդիպումը, հաց կիսելը, իրենց ձեռքից պարգև ստանալը, բարևելը անգամ թիրախավորվում է հանրության կողմից։ Կարծում եմ հենց սա է պատճառը, որ Նիկոլի բոլոր հանդիպումներում մասնակիցների ցանկը խիստ կազմակերպված է։ Հենց դա է պատճառը, որ մարդ չեն գտնում եւ ոստիկաններին են քաղաքացու տեղ ցույց տալիս։ Գուցե սա է պատճառը, որ արտասահման այցելելիս հայ համայնքի հետ այլևս չի հանդիպում, չկա մարդկանց մոտ ցանկություն դրան տեսնելու։ Ով էլ ցանկություն ունի, վախենում է հանրային պարծավանքից։ Այն անգամ ասում է, Նիկոլը այլևս մոդայից ընկել է։ Ով հանդիպում է իրեն, թիրախավորվում է ժողովրդի կողմից, ում եւ ինչին դիպչում է, արժեզրկում է, փչացնում է։ Թատերական ներկայացում է գնում, զրուցում է դերասանի հետ, այդ դերասանը պարծավանքի է արժանանում։ Առաջ կասեինք, ով ուզում է թող աջակցի, մեր ինչ գործն է, բայց հիմա այլ իրականություն է հենց Նիկոլը բերել։ Ժողովուրդը սովորաբար չի սիրում իր իշխանությանը, բայց Նիկոլի պարագայում չսիրել չէ, այլ բացահայտ ատելություն, դա ինքն է բերել, ինքն է դրա ճարտարապետը, ուղղակի լավ չէր նախագծել, բումերանգով հետ եկավ։ Վերջերս հետաքրքիր բան տեղի ունեցավ, միաժամանակ երկու միջոցառում էր, մի միջոցառմանը մեդալ էին ստանում, նախագահականում, մեկ այլ միջոցառմամբ էլ ստացած մեդալներն էին հանձնում կառավարության դիմաց։ Մեդալները հանձնում էին այն տղաները, որ մեդալները ստացել են հայրենիքի պաշտպանության ժամանակ, իսկ Նիկոլը հանձնել է այդ հայրենիքը։ Կռված տղերքը հանձնում էին մեդալները, այդ թվում Նիկոլի ձեռքից ստացած, համարելով դա անպատիվ։ Բայց տեսա մեդալ ստացողների մեջ էլ մարդկանց, ովքեր նպաստում են, որ մեր երկրում ժողովրդավարություն, օրինականություն չլինի։ Մի դատախազ կա, որ Հայաստանի երկրորդ, երրորդ նախագահների Բագրատ Սրբազանի գործով մեղադրող դատախազ է։ Այդ շինծու հակաօրինական գործերով դատախազ Հովհաննիսյանը ստանում էր Մխիթար Գոշի մեդալ։ Այն դեպքում, երբ իր արածը հակասում է Գոշի դատաստանագրքին։ Բայց այդ դատախազը այդ գործերի շնորհիվ նշանակվել է վարչության պետ։ Մի դատախազ էլ կար Քոչարյանի գործով, այն էլ էր կրծքով պաշտպանում հակասահմանադրական գործը, Նիկոլից մեդալ էր ստանում, պաշտոնի բարձրացում էր ստանում, հիմա ուր է։ Նրա գործընկերը, որ մինչև դատախազի տեղակալի պաշտոնի հասավ, կարիերա արեց, ուր է հիմա։ Այս իշխանությունից մեդալ ստանալը մեդալի մասնագիտության վրա էլ մեծ բիծ քաշել է։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալ ստացածները հանձնում էին մեդալները, Նիկոլին մատուցած ծառայությունների համար մեդալ էին ստանում։ Առաջ մեդալ էին ստանում հակառակորդին խոցելու, տանկ խոցելու համար, հիմա մարդկանց գլխին սարքելու համար։ Եվ կրկնում եմ, Նիկոլի ձեռքից ստանալով մեդալ անմիջապես ընկնում են հանրության աչքից։
Հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալ ստանալը համարում են ամոթ, որովհետև դրանից ունի նաև օրինակ արտգործնախարարի ՔՊ տեղակալ Կոստանյանը։ Արիության համար մեդալը համարում են ամոթ, քանի որ դրանից ունի նաև Նիկոլի Քյարամյանը։ Մեդալ տվողն էլ ախր պետք է արժանի լինի դա տալու։ Այդ մեդալ տվողները ման են գալիս հարյուրավոր ախրանիկներով, որովհետև նրանք իրենք այնպիսի բան չեն արել, որ մեդալի արժանի լինեն, մեդալ տալու արժանի լինեն նաև։ Ոնց կարող է շաբաթներ շարունակ բունկերում պահկվածը արիության մեդալ տալ։ Ու շատ տրամաբանական է այն իրականությունը, որ սրանք ում վրա հարձակվում են, ում թիրախավորում են, ում դեմ գործ են հարուցում, գլխին սարքում են, ժողովուրդը հակառակ ռեակցիան տալիս, նաև ում մեդալ են տալիս։ Ինչին սրանք կողմ են, ժողովուրդը դրան դեմ է լինում։ Սամվել Կարապետյանին են բռնում, ժողովուրդը բարձր դրական վերաբերմունք է արտահայտում Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Գարեգին երկրորդի դեմ են գործում, ժողովուրդը համախմբվում է եկեղեցու շուրջ։ Փաստաբանի են բռնում, համայնքը միավորվում է ու շատ դեպքերում առաջին հերթին կարծում եմ Նիկոլի ինադու է։ Այնքան հեղինակազրկված է, որ նրա ասածին հակառակ են մարդիկ տրամադրված։ Կան նիկոլականներ, որ սկսել են նրան չվստահել, որովհետև հասկացել են, որ նա հարձակվում է եկեղեցու վրա Փաշազադեի հայտարարություններից հետո, դրանց արդյունքում։ Մի քանի հոգի ինձ արդեն այդ մասին ասել են, իրենց դիրքորոշումը փոխել են դրանից հետո։ Եվ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանից հիասթափությունները ամեն գործողությունից հետո տեղի են ունեցել ու այնքան շատ են եղել այդ բացասական գործողությունները, որ հիմա նրա հակառեյտինգը կատաստրոֆիկ մեծ է, ամեն անգամ հիասթափվողների բանակ է առաջացել։ Մարդկանց մասին գաղտնալսում են հրապարակում, արատավորող տեսանյութեր եւ այլն, որ հեղինակազրկեն, բայց չի հաջողվում, որովհետեւ մարդիկ հասկանում են իրական նպատակը որն է եւ իշխանության նկատմամբ իրենց դիրքորոշումն ավելի է արմատավորվում։ Գնացել էր փառատոնի, մի քանի տասնյակ թիկնապահներ ֆիքսեցինք, թիկնապահների փշալար էր փռել իր ու ժողովրդի արանքում։ Առաջին շարք իրենք էին, ՔՊ-ն ու Նիկոլը, երկրորդը թիկնապահները, հետո նոր ժողովուրդը։ Լրագրողներին չեն թողնում մասնակցել բյուջեի քննարկմանը, որովհետև Նիկոլն է մասնակցում։ Գնում է ազգային ժողովի հարցուպատասխանի, ջրերը սեղաններից են հավաքում, թիկնապահները հատիկ ստուգում են բոլոր նստարանների տակ։ Պետհամալսարան գնացել, դաստաներով ուժայիններին բերել ու մի քանի շուն։ Հենց մարզ է գնում, հատկապես ծննդավայր, Իջևան մայրուղով անցնելը դժբախտություն է։ Մեքենաները կանգնեցնում են, սունկ, չիչխան, ձուկ, փայտ եւ այլն վաճառողներին ստիպում են հավաքել գնալ ու անվտանգային միջոցառումներ են իրականացվում կառավարության շատ անդամների համար, ազգային ժողովի պատգամավորից մինչև ԲԴԽ նախագահ, ներքին գործերի նախարար եւ այլն։ ԱԺ նախագահ աշխատողն ասում է մեքենան զրահապատ է ուզում սարքել։ Սա գնալու լիքը առիթներ ուներ, բայց չգնաց, կարճեց, մնաց ու վարկաբեկվեց, մաշվեց մինչև վերջ։ Կան արտիստներ, որ բեմից իջնելու ճիշտ ժամանակը չգիտակցելով խայտառակվում են բեմի վրա։ Այդպիսին է նաև մեր այս մեծագույն դերասանը, մինչև վերջ խայտառակված։ Կարճ ասած։ Տարբեր լրատվականներում հարցումներ եմ տեսել, մարզերում են արվում ու Երևանում, թե ինչ կասեք, եթե հանդիպեք Նիկոլին։ Լավագույն դեպքում ասում են կհիշեցնեմ խոստումները, իսկ մեծամասնությունը ուղղակի հայհոյում է կամ ասում չեմ ուզում դրա երեսը տեսնել, չասեմ ինչեր են ցանկանում։ Այնպես որ, երբ Փաշինյանն ասում է 2026-ին ժողովրդից այնքան ձայն կստանա, որ կվերընտրվի, որովհետև իր իշխանության ու ժողովրդի միջև առկա է օրգանիկ կապ, մեր աչքի առաջ է այն պատկերը, որ թվարկեցի, ընդամենը մի չնչին մասով։ Նաև այս պատկերից եզրահանգում ենք, որ 2026-ին նա ոչ մնալու ձև ունի, ոչ գնալու տեղ է թողել։ Իր վիճակը բավականին բարդ է։